Այսօր շարունակում ենք մեր քարոզարշավը նոր նորքի վարչական շրջանում, նոր նորք, բայց ջրվեժում, որտեղ ջրվեժի մի մասը նոր նորքի մասա, փաստորեն, չէ՞, պարոն Վարդանի հատվածը, պարոն պետական շենքերը բոլորը նոր նորքում են ընդգրկված։ Բայց տես մարդկանց մոտ երբեմն շփոթմունք է առաջանում ջրվեժը վերջը Կոտայքի մարզն թե Երևան։ Հա մենք հիմա ջրվեժի Երևանի կտորում ենք, ճիշտ է, մենք ստեղ եւ վարչապետի հետ ենք եկել եւ Ավինյանի հետ ենք եկել, բայց ամեն դեպքում փորձենք սենց ավելի հանգիստ ռեժիմով մարդկանց հետ շփվել, տեսնել ինչ են մտածում ես մեր ապագա ընտրությունների հետ կապված։ Մեր շրջանների ժամանակ Բաղում հենց եղել ենք նույնիսկ։ Հա, վերև չեն գնում։ Չէ, սենց գնում։ Ահագին հավաքել են, լավ է։ Ընդհանրապես այս ենթակառուցվածքները պետք է սա մտցվի գետնի տակ։ Բարև ձեզ։ Ստեղ սենց հավաքվելու տեղ կա, հա, ոնց ճոգում են։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց է գործերը։ Շիցերը ոնց է։ Լավ, մերսի։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ էլ բարև ձեզ, ոնց եք։ Լավ, մերսի, դուք ոնց եք։ Լավ, մերսի։ Բարև ձեզ։ Եղանակը լավ է, սենց որոշել են քայլել։ Այս անձրևները սպան են, այս մայիս։ Հետ գցի սաղից։ Հա, լրիվ։ Այսօր բոլորին ասում եմ, այսօր նոր անջատել են մեր ատապրենին ջրվեժում։ Դե լավ եղեք։ Դուք էլ Տեսցին։ Ոնց ասեք։ Բարև ձեզ։ Հա, այս է նույն դպրոցն է, հայտնի։ Այստեղ միշտ գնում ենք։ Կենտրոնական մասն է, էլի ջրվեժի փաստորեն։ Կենտրոնական փողոցն է իրանք, որը տանում է դեպի Վանավանով։ Նաև դպրոցի բակը, ոնց հասկանում եմ, երեկոյան ժամերին ծառայում է որպես զբոսայգի։ Սենց իշնենք այնտեղ զրուցարան կա։ Գնացին։ Վարչապետի վախը Գնացին։ Հեսա իշնենք, հեսա գնանք այտենց։ Դեպի Վանավանի հատվածը, չէ՞, ներքև։ Թե քանի որ ժամանակի սղություն կար այդ օրը, իսկ վարչական շրջանում էլ տարածքները շատ մեծ էր, պայմանավորված դրանով բակեր եղան, որ չկարողացանք ամբողջ մենք դուրս գանք։ Բնակչությունը ինչքան է ջրվեժի, այս կտորի մի 10,000 ընտրող։ Դե այդ երեխաներն էլ որ հաշվում ես, մի քանի հազար բնակիչ է։ Չէ, 10 քանի չլինի, այս թվում է 11 չկա։ Այս թվում է չլինի այդքան։ Բարև ձեզ։ Գիտեմ, որ 10-ից ավել է։ 11 չկա։ Բայց ի տարբերություն մասիվի մնացած տարածքներին, պարոն նախարար, զգում եք ակտիվություն բակային ժողովուրդը դրսում են։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, մերսի։ Ոնց է գործերը։ Նորմալ։ Առևտուր կա։ Իրանց հարցրեք, ես հյուրի կարգավիճակում եմ։ Էդ իմն է, մի տեղ։ Համով հոտեր։ Քարտեզ ով ունի։ Քարտեզ։ Ես իմը նվերտամ ձեզ, տեսակ։ Ես էլ թողնեմ ստեղ ու կոչ անեմ, որ չմոռանաք հունիսի 7-ին։ Չէ, ես չեմ ուտելու, մնացածը։ Մերսի։ Ահա, всё, հապարտ։ Չէ, գնացինք, իրականում չեմ ուզում, ես էլ չեմ ուզում։ Մերսի, լավ եղեք։ Այն բանը չնայեցի, մի րոպե։ Ահա, պարոն,
Մեծահասակները որ Ուղիղ բնական սենց բակով գնանք պարոն նախարար։ Կարանջան ոնց են գնում, հա։ Ավտոներին ճանապարհ տվեք։ Ստեղ մտել ենք։ Եվրոպական մոդելով։ Սենց, հա։ Հա, սենց գնանք, այնտեղ զրուցարան էլ կա։ Նշան ենք ապել հետաքրքիր է։ Տոպիկ։ Հա, փակ փողոցին Հա։ ինքն որ Մտակրքիր է։ Մտակրքիր է։ Այն ամարտիկ հավաքված են, լավ է։ Վերջնա։ Բարև ձեզ։ բարև ձեզ։ Քաղաքացիական պայմանագիր։ Եթե դժվար չի նկարում եք, մտեք նկարեք։ Ինչ է նկարենք, Մայրիկ ջան։ Ամբողջ պադեզը վերևից Բայց պաձեզը մեր հետ ի՞նչ կապ ունի, ձեր Կա։ սեփականությունն է։ ով է։ Ես եմ ասում։ Շենքա, բայց Շենքը ուզում ձերն եմ, է։ Բայց ժեկին ինչի համար է։ Ահա, լավ ասացիք։ Այդ Ժեկը դե հիմա ձերն է։ ասնի։ Մենք ժեկի հետ կապ չունենք։ Ահա։ Ժեկը դուք եք ընտրում, դուք եք որոշում Մենք ով չի, լինի ես 50 տարի ղեկավար։ այստեղ ապրում եմ, կներեք, որ տենց Չէ, լավ եք անում, ամեն ինչ ճիշտ եք Բայց ասում։ որովհետև դաժե տեսեք աստիճաններս է սա Մայրիկ ջան, խանդված։ բայց եկեք մենք հասկանանք, էլի ԺԿ համատիրությունը դուք եք ընտրում, որ ձեր հարցերը լուծի։ Մենք չենք ընտրել, դուք եք ընտրում։ պետությունն է Պետությունը կապ չունի Օй, ԺԿ-ի հետ։ կներեք։ Այդ սովետական միության ժամանակ Հիմա էլ է։ Քանի կուսակցություն փոխվեց, կուսակցությունները դա կապ մեկը չունի։ փոխեց, մյուսը փոխվեց, Բայց- ЖԿ նստեց իր տեղը։ ԺԿ համատիրությունը Կաղաց խալ եմ կուսակցությունների հետ ասում։ կապ Դուք չունի։ շատ ջահել եք։ Չէ։ Իսկ ես արդեն 80 տարեկան եմ, տեսեք, Մայրիկ քանի ջան, կուսակցություն եմ բայց փոխվել։ նորից էլ եկեք խնդրում եմ համատիրությունները, որ նախկինում ԺԿ էր կոչվում, Հա, հիմա էլ սովետական։ համատիրությունը։ Դա ընտրովի մարմինն է, դուք եք Բայց ով է ընտրում, ընտրել։ դուք։ Մենք չենք Բնակիչներն են Լավ ընտրում։ էլի, Հետո հերիք, վճարում եք դուք համատիրություններին, որպեսզի Վճարում ձեր եմ, հարցերը լուծեն։ բայց- Եթե լավ չեն լուծում, Բայց Փոխեք ընդհանրապես իրանց, չես ու իրանց ո՞նց փոխեք։ փոխենք։ Դուք եք փոխելու։ Չէ, ով- մենք չենք փոխելու։ Ով ղեկավար ոչ, անոթ ինքն էլ փոխում ոչ, է։ համատիրությունները Եկեք ինձ մի ընտրովի են, լավ խնդրում էլի։ եմ։ Բայց թաղապետարանը կարա օգնի ԺԿ-ին, մաքսիմում։ Ինչու։ Օրինակ, Մի հատ շիֆերներ են ձմեռը տալիս։ գայիք, տեսնեիք, ստեղ ինչ էր կատարվում, որ մարդիկ չէին կարող Հայրիկ ջան, բարձրանալ։ բազմաբնակարան շենքի սեփականատերը բնակիչներն են այդ շենքի եւ իրանք համատիրության միջոցով փորձում են իրեն շենքի հարցը լուծել։ Եթե չեն կարողանում, օրինակ բազմաբանակներում բարձրարկելում լիֆտ քաղաքապետարանը փոխում է, բայց դա էլի իր պարտականությունը չի որ մեր։ Ոչ մեկը։ Լուծելու է աստիճանաբար բոլոր հարցերը, բայց այդ ԺԿ-ին պետքա աշխատացնել։ Դուք պետքա դուք եք իրա Ես հիմա ինքս կներեք, դուք ինձ կարաք աշխատացնեք։ ես չեմ էլ Կարակ, փորձի։ որտեղ դուք մեր գործատում եք, չէ, ես նախարար եմ, դուք ես ընտրված մարմնի ընտրվել ենք մենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի։ Հիմա դուք ինձ չէ, մեզ չի պատկանում։ Դա պատկանում է ձեզ։ Շատ կարևոր է այդ տարաբաժանումները հասկանալ։ Կարող եք, պետքա պարզապես վեր կենալ եւ լուծել։ Քոչարյան եկավ գնա։ Խառնում ենք, Սաքսյան եկավ գնա, Մայրիկ բայց ջան, նույն մարդիկ խնդրում եմ, մնացին, էլի։ նույն գործը մնաց։ բայց եկեք նորից խնդրում եմ։ Ասում եմ, ես Կա 70 իշխանությունների տարեկան եմ։ շատ լավ է, հարգում ենք ձեզ, սիրում ենք ձեզ։ Իշխանությունները գալիս գնում են, բայց ամեն ինչ Բայց մնում ԺԿ-ը է։ իշխանությունների հետ կապ չունի, այդ եմ ասում։ Կներեք, Այտենց էլի։ չի ունի, դա դուք եք։ Դուք Ինչ եք ընտրում, նշանակում- համատիրությունը Մենք չենք ընտրել։ ընտրովի մարմինն է, ընտրովի, դուք եք Եկեք դուք ընտրում։ ինձ ուզվեք հիմա համոզեք, որ Ես չեմ համոզում, դա տենց է։ Ես չեմ ընտրել։ Ուրեմն չեք օգտվել ձեր ընտրելու իրավունքից։ Բնակիչներով հավաքվեք, փոխեք ձեր համատիրությունը։ Այստեղ կա համատիրություն։ Բայց համատիրությունը տենց չի։ Համատիրությունը դուք եք ընտրում։ Մենք չենք ընտրում։ Ոնց է։ Շատ էլ լավ են, շնորհակալ Տերենք, անպայման։ դե լավ եք։ Ով կառավարելու է տվյալ համատիրությունը եւ կատարելու իրանց խնդիրների լուծումները։ Բայց ոնց հավելում, որ իրանք Միջևեր ականները ստատի դեմ, ձեզ ասեն։ որ գալիս են ասում են, այս մեր համատիրությունն է, այս էլ մեր ղեկավարն է, բայց Տենց բան չեն ասում, Այրիկ ջան։ Տեսեք, հիմա Դուք կարող եք Ահա, մի փոխել։ ասեք, Դուք մենք չենք կարող եք, բնակիչներ կարող եք։ ապրում։
Շատ։ Բնակիչներով հավաքվեք 51% եւ ավելի Փոխեք, ստորագրավարեք։ փոխեք ձեր համատուրության ղեկավարը։ Հանեք, նորին ընտրեք դուք ինքներդ, ինքը պետական մարմին Դուք եք որոշում, փոխեք, դրա որոշումը, փոխեք իրար, փոխեք։ փոխեք, Ստորագրավարեք եւ փոխեք համատուրության նախագահին։ Ընտրվելու Փաշինյան արխային։ լավ եք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Քեֆ հալես նարդի չեք խաղում։ Գրազով կկրվենք, առանց գրած չի լինի։ Դեր գործին չկրվեք։ Մեր գործին չկրվելը ձեզնով է պայմանավորված։ Մենք էլ ասում ենք որ չեք կրվելու էլի։ Այս հունիսի 7-ի համար ինչ եք մտածում։ Տերենք։ 100%։ Բայց երկու հատ էլ կատում։ Ես եկու որ շիգնում իր մարդ չի ամարը։ Ինչ չլսեցի։ Ասեմ որ շիգում իր մարդ չի ամարը։ Երը ինչ ես տես խոսում մարը։ Պարտադիր գնում եմ։ Կարևորը գնալ ու քո խղճով ընտրությունը կատարել ու գիտակցված ընտրություն կատարել։ Մենք էլ մեր կողմից մեր կարծիքն ենք ասում, մեր ծրագիրն ենք ներկայացնում։ Այնց որ ճիշտ եք, 100% ճիշտ եք ասում։ Երկրներ կա, պարտադիր է։ Եթե չես գնում ընտրության, ու գանք ես վճարում։ Մենք տես օրենք չունենք, բայց տենց երկրներ կան։ Դրա համար այնտեղ 90% մասնակցություն կա։ Մեր մոտ 50% զոռով է ալնում ու մենք հրախուսում ենք, որ պարտադիր գնաց։ ապրեք, ճիշտ եք, արել դե լավ եղեք։ Գործերին հաջողություն։ Լավ եղեք։ Այո։ Ոնց եք։ Ես քեի ուշ գալի մեր թաղը։ Որ նուշ լինի։ Ուշ լինի, նուշ լինի։ Երկու անգամ եկել էինք վարչապետի Ավինյանի չենք հասցրել այստեղ մտնել, որոշեցինք, որ սենց առանց բան հանգիստ ռեժիմով գանք, համե շփվենք։ Շատ էլ լավ։ Այս ընտրություն Նավյանան որ կա լավ կլեր էլի մենք։ դուք մեզ ասեք, մենք կփոխանցենք։ Այստեղ մենք ներկայացուցիչներ ունենք, բարև ձեզ, բանից իշխանություններից կարանք հարցնենք։ Ինչ եք մտածում, ոնց է ալնելու։ Շատ լավ ալնելու տղեկ։ Տերենք ելնելու։ Տերենք ելնելու, մեկ ինչ վարչապետը չագուչը թուժաղացնի։ Ուժեղ է, ուժեղ։ Արդեն այնքան ծանր է դժվար է վերցնել։ Ձեզ հաջողություն տղեկ ջան, ձեզ հաջողություն։ Մեզ բոլորը Վերցնում ենք, դրա համար էլ գալիս ենք, լավ եղեք։ Լավ եղեք, լավ եղեք, չմոռանաք։ Ապրեք։ Հա։ Կավա կրվենք, կրվենք խայտարակ ելնենք։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Կարելի է ձեզ մի վարքյան խանգարել մեր ծրագիրը փոխանցել ու կոչանել, որ տեր կանգնենք խաղաղությանը, որ այս մեր բալիկները խաղ երկրում մեծանան։ Ստենց ուր ենք հետո գնում։ Սենց գնում ենք շենքի բակով պտտվենք։ Հա։ Աչով գանք դեպի ոնց որ թե այնտեղ զրուցարանի մոտ։ Okay։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց է գործը։ Այս ընտրությունների մասով ինչ եք մտածում։ Մտածում եք։ Ճիշտ եք անում, դա արդեն կարևոր է։ Դե լավ եղեք։ Կարևոր է մասնակցությունը։ Ուղիղ, հա։ Չէ, բայց այդ լավ է։ Մարդկա ասում է ինձ вообще հետաքրքիր չի, դուք էլ ձեր ընտրություններն էլ լավ կլինի։ Պարոն Թորոսյան։ տես չարես, բայց Լինում է դեպքեր ունեցել ենք, որ տեցել են արել։
Պազիվնոյն է, էլի։ Բայց շատ լավ է, իհարկե, որ մտածելը, որ մարդիկ պատրաստական են, որ գնան ընտրատեղամասեր պարտադիր, դա շատ կարևոր է։ Ավտո կա ժողովուրդ ճամփա տվեք։ Կամ արդի քիչ են դուրսը ժողովուրդին ժամ ուզում ալնի, ինչ օր ուզում ալնի։ Ուղիղ էլի, հա։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, զբաղված եք դուք ոնց որ գնացինք։ Հա։ Աստեղ եղել ենք ոնց որ։ Այս էլ մանկապարտեզն է, թե էսի ուրիշ է։ Հա։ Բացված չի դա։ Բարև ձեզ։ Հելմատ ցույց տու։ Այսքան էս քաղաքային բան, հա, հիմնարկա, հա։ Մի հատ նայենք, էլի։ Բարև ձեզ։ Կապ չունի։ Գյուղին է, մեր երկրինն է, ինչ տարբերություն։ Երկրն է բավականին մեծ է։ Հələ գնանք մի հատ նայենք մոտիկից։ Այս մեր հերթական դղյակն է, սիրելի բարեկամներ։ Այո, դղյակների շարքից քննալից մեկն է։ Մանկապարտեզ է, բայց ինձ թվում է մանկապարտեզոտ է, հա։ Մուտքը որտեղից, հա։ Հա, բայց վերջը շատ մեծ բան է։ Մի հատ այն դիմաց։ Դպրոցն է, չէ՞։ Այս արդեն հիմա գյուղի տարածքում է մենք։ Չէ։ Հա, բայց sense պետք է գայինք, թե չպետք է գայինք sense։ Եկեք կպտտվենք, միտերն է տանը։ Աղա, բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց է գործերը։ Ընտրությունների մասով ինչ եք մտածում։ Տերեն խաղաղությանը։ Ավտոյի տակ չեծանիվի տակ չընկնեք երեխեք։ Դա դաշտա մի քիչ այդ խալին է, մաշմա, Պլանավորած է, դա կայացել է մոքսիտ է։ Փոքս չի, ինձ ինչա։ Հարապետ փոքսելա բեսը։ Արտներն հայ, Էսի հիմա ջրվեժ գյուղ է, հա։ Էսի գյուղն է գնում, Բայց արի մի հատ նայենք, էլի։ Ֆանտաստիկ կառույց է, էլի սիրուն գույներով։ Ու դեռ չհանձնված, չէ՞, ենթադրում եմ, հա։ Սիրելի հայրենակիցներ, այս մեր հերթական դղյակներից է, որը շուտով հանձնվելու է շահագործման եւ դուք կարող եք տեսնել, թե մեր հանրային միջոցները ինչի վրա են ծախսվում, ի տարբերություն շատ ոչ վաղ անցյալի, երբ որ հասկանալի չէր, թե այդ միջոցները ինչի վրա են ծախսվում, կամ էլ լավ հասկանալի էր, բայց այդ ծախսողները ուրիշ ձև էին դա ներկայացնում։ Հա, 0-ից է սարքվել, դա էլ ֆիքսենք ջրվեժ գյուղի մեր սիրելի քաղաքացիների համար։ Դեստեղ գյուղ քաղաք տենց տարբերություն չկա, ինչ տարբերություն։ Հա։ Այ երկու կողմն էլ օգտվելու է, էլի։ Հա, այդ իդե բանով ոնց է, օրենքով կարողանում են տենց բնակիչները
օգտվել երկուսն։ Դպրոց օրինակ երեխաները շենքից տեղ դպրոց են գալիս։ Հա, Տեղից մեր մոտ վերևն են դպրոց Հա, գալիս։ այդ շատ լավ է։ Օգտագործում են դպրոցը։ այդ շատ լավ է։ Այո, արտա դպրոցն այն, ֆինանսելու խնդիր չկա, պատեզավոճ դպրոց, Հա, հանկարծողներն են այցելել, էլի Հա։ գնալու պատրաստի պայման։ հասկացա։ Հասկացա։ Սա դուրս են գալիս էլի փողոց։ Հա, հա։ Այս միջև Այսօր հիմա այլի այգիս սարքված, թազա էլի։ Այս վերջին արվեց։ ասարկված տեղ вообще չեն գետել։ Հա, այսօր մեծ այգի կա։ Այն էլ է մերը։ Խաղաք։ Մի հատ ներքև Հա, այսա կմտնենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախապես մեր դորդ։ Շատ է լավ այգի է, ես չէ, փողոցից չերեմ, բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց է գործերը։ Փակ ասում։ Այս ընտրությունների մասին ինչ եք մտածում։ Ոչ մի բան։ Ինչի։ Չեք ուզում։ Չեք մասնակցելու։ Լավ չի։ Դե մասնակցելու ենք, բայց ձեր ուզածը չի լինելու։ Մեր ուզածը ո՞րն է։ Ինչ որ դուք եք ուզում։ Իսկ մենք ինչ ենք ուզում։ Նիկոլ եք ուզում։ Խաղաղություն չի լինելու, այսինքն լավ չի, որ չի լինելու խաղաղություն։ Ինձ թվում է խաղաղությունը կարևոր է։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց է գործերը։ Նստեք, մայրիկ ջան։ Այս ընտրությունների համար ինչ եք մտածում։ Տերենք խաղաղությանը։ Կամ մեզ նախընտրական ծրագիրը մեր ձեզ։ Այստեղ նաև վերջում վարչապետի ուղերձն է, խնդրում եմ կարդացեք։ Մերսի շատ լավ եղեք։ Մի քիչ մանրացեք, որ այդ 3000 հոգի կա, թույլ կա, այս կա։ Չկա տես բան, ժողովուրդ ջան։ Ամեն օր ասում ենք։ Մանրացեք, որ մեկ Այսօր վարչապետը մի 100 անգամ ասել է մենակ դրա մասին։ Ամեն օր դրա մասին ենք խոսում։ Այդ շատ վաղուց իրանք այդ կեղծ բաները իրանք բերում են օրակարգ, որ մարդկանց մոտ տագնապի զգացողություն առաջացնեն, որ իբր տեսեք հեսա Չէ, բայց անկեղծ ասում ենք, նա եթե պիտի բգային, ինչի միջև հիմա չեն եկել, են սպասը։ Կամ եթե պիտի մենք բերեինք, ինչի միջև հիմա չենք բերել, ում ենք սպասում։ Չէ, օրինակ եմ ասում, հիպոթետիկ, հա, ում ենք սպասում։ Սպասում ենք, որ բանը կալուգացի մի հատ օլիգարխ գա մեզ փրկի, հա։ Իհարկե ոչ, որտեղ չկա տես բան։ Լավ եղեք, շնորհակալություն։ Սենց, հա։ Բարև ձեզ, լավ եք։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ, շնորհակալ։ Ոնց է գործերը։ Լավ, դուք ասեք։ Տերենք, Դերենք իհարկե։ ոնց է վիճակը ջրվեժում։ Անտիկ։ Քաղաքացիները ինձ թվում է կարևորում են, չէ՞, ընտրությունները։ Այո։ Ու որ այս ընթացքը, որ մենք ունենք, պահպանվի, չշեղվենք ճիշտ ճանապարհից։ Չէ, լավ է։ Բերսի շատ։ Այս այգին նոր է, չէ՞։ Շատ սիրուն այգի ունեք։ Պետք է պահել, պահպանել։ Պահպանում ենք, ջրում ենք, տիրություն ենք անում։ Եվ ջրվեժի արբերավոր վարկերից մեկն է։ Հա։ Ուրախ էի, լավ եղեք։ Նույնպես։ Շունը։ Այն կողմ են գնալու։ Հա։ Էլի այս վերջում են։ Հա, էլի սենց այգի։ Հա։ Լավն է։ Բարև ձեզ, ոնց եք։ Բարև ձեզ, հայրիկ ջան։ Ոնց եք։ Հա, բալքաս։ Ոնց է գործերը։ Իչափ։ Տերենք խաղաղությանը։ Հա։ Բան մեր նախընտրական ծրագիրը թե չտան։ Ես ուրեմն մի հատ էլ չի խանգարում։ Չի խանգարի, ստեղ նաև վարչապետի ուղերձը կա վերջում ձեզ ուղղված։ Ես ուրեմն։ Դե լավ եղեք։ Ու չմոռանաք, որ կարևոր է ամսի 7-ին։ Բանում հանդիպեցին, մոռացել ես։ Բոլորի տեղը։ Դե լավ եղեք։ Սենց, հա։ Մեր քաղաքացիներին տալիս եք, չէ՞։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Հանրանքներս։ Ոնց եք։
Լավ, Այս շնորհակալ եմ։ ընտրությունների մասին ինչ եք մտածում։ Լավ եմ մտածում։ Տերեն խաղաղությանը, որ Անպայման։ մեր այս պստոները երբեք պատերազմի արհավիրք չտեսնան։ Չէ։ Ու խաղաղ երկրում մեծանան, լավ մանկապարտեզ Շատ գնան, լավ դպրոց գնան, լավ այգիներում խաղան, Այս այգին ինքնապես ինքն է հետվա։ այո, լավ կրթություն ստանա։ Աշխատանքն է։ Հա, այս շատ այգիներ կա, այսա մի հատ Չէ, էլ սա են հենց գնում։ կոնկրետ գիտեմ, որ Զգուշ, ինքն է, զգուշ, որտեղ զգուշ։ մերն է։ Այո, զգուշ եք երեխեք։ Դե լավ եղեք, Շատ լավ։ պակա երեխեք, դուք էլ ապրեք։ Բարև ձեզ, Ես եկել եմ։ ոնց եք։ Դեպքը ծառոտ։ Շատ ուրախ ենք։ Չկա։ Դու ինքի ճանաչ, ես սպորտպես Եկել ենք որ ճանաչենք նաև ձեզ։ Ես սպորտի վարպետ, դպրոցի մասը ֆիզկուլ եմ ասում։ Ես էլ բան եմ, սիրողական սպորտսմեն։ Ճարեմ ասը։ Այսօր 10 կիլոմետր վազել եմ առավոտը։ Շատ ուրախ ենք։ Որտեղից։ Ոտերից հաստությունից չես զգում։ Էդի էլի ոդի Չէ, այս քարագլուխ մկանները ուժեղա, չէ։ Երրագլուխ, քարագլուխ։ Երրագլուխը Շատ հաճելի է։ Իրոք ուրախ եմ որ թող մեր հայ մի րոպե մի մեջ մտի։ վայ։ Ինքը կողմա, մենք բոլորը ստիպված կողմը դինենք։ Կողմից, բայց եկան ուրախ եմ որ քարագլուխը, երրագլուխ մգրի տարբեր է։ Ես հավատալեմ։ Ես Տրիցեպս, բիցեպս, կվադրիցեպս, Դոստեղ բիցեպս։ ուրիշ բան կա, ես անադին ասել ֆիզկոն ինստիտուտ է վերջացրել, Էտա, всё, извини. Վազգերի Սարգսյանի հետ եմ սովորել։ Ես դա բժշկական եմ ավարտը, հա։ Դե բժշկականը մի քիչ մոտիկա, բանին, մոտիկա։ Ես հաստատ եկել եմ որ ընտրեմ մեծ Փաշինյանին։ Ապրեք։ Հա, ես էլ եկեմ եկե։ Կերավանձի, կերավանձի, դες հավատանեմ։ բոլորին այսպես Դες հավատանեմ, թող մեր հայ ժողովրդին հաջողություն ունի։ Մերսի հայրիկ։ Ես բոլորի հետ միասին եմ, բայց թողեք ես իմանամ ումն եմ ընտրում։ Այո, բայց կարևորը մկանների ուժը տեղն է։ Ես էլ բազմազավակ հայ եմ, Ռուսաստանի քաղաքացի եմ, բայց Դուք կարաք։ ազգս մնում Ապրեք, Հաջողություն։ ապրեք, հայրիկ ջան։ Լավ եղեք։ Ես այսքան չէի իջել փաստորեն ջրվեժով։ Չէ, բայց այս դրսի փողոցի կողմից չի երևում, էլի որ այսքան ներքև է ինքը։ Ինձ թվում է տենց այդ միայն այդ դիմացի հատվածն է։ Այստեղ էլի կա այգի, հա։ Հա, այս էլ այլի սարքած այգի, Հա։ որ էլի դե բանա։ Այս այգին է, հա։ Բարև ձեզ։ Հա, այստեղ բայց քիչ մարդ կա, բայց կարող մտնեմ։ Բարև ձեզ։ Բայց դա մի քիչ պետք է խնամել, այս ջրել։ Բարև ձեզ։ Մութը ընկնում է արդեն ժողովուրդ, բայց ոնց հասկանում եմ։ Իսկ սենց ուր է դուրս գալիս։ Մայթով տենսիքին դերով բարձրանանք արդեն վեր։ Բարձրանանք։ Այդտեղ էլ եմ դիպրել, Հա։ ճանապարհին։ Այդտեղ մի քիչ հա, ոնց որ սնանքի կարիք կա դրամը։ Համատիրությունները, մարդիկ մեր քաղաքացիները այդ ինստիտուտը տենց էլ չեն ընդունում, էլի։ Ինքը չգիտեմ, ինչ որ պրոբլեմատիկ բան է։ Հա, քան մի ամբողջ համատիրություն։ Հա։
Համ հաղորդակցվելու, համ հետևողականություն ավելի Բարև ձեզ։ Ոնց եք։ Կարելի է ձեզ մի վարքյան մոտենալ։ Ոնց եք։ Լավ, շնորհակալություն։ Ուզում եմ ձեզ մեր նախընտրական ծրագիրը փոխանցեմ ու կոչանել։ Ասած արդեն ներկայացել եմ Հա, դրական ավելի լավ։ Ուրեմն լավ են աշխատում, շնորհակալություն։ Լավ եք։ Ավտոյի տակ մի ինգեք։ Հա, այս ահագին ներքևի չանք, հա։ Մի կանգ ա։ Այս։ Հա։ Բարև ձեզ։ Այստեղա մի կանգ ա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, տերենք։ Կապված հարց ունեմ, բայց երևի մեր տուն, եթե հնարավոր է։ Տուն։ 2 րոպեով։ Ոնց եք, բարև ձեզ։ Բարև։ Բայց ուղի եթերում ենք։ Ոչինչ։ Բայց տուն Ավելի հստակ հարցին ինձ։ հիմա պետք է անպայման գնանք տուն, հա։ Դուք մեր մուտքի մոտ եք, Հա։ ոչ հասցրեցիք։ Հա, գնանք, ոչ մի խնդիր չկա։ Եկեք սենց գնանք, Հա, ոնց որ չէ, բայց տեղով քայլեցի։ Հա։ Ես ուղղակի չհասցրեցի բարև ձեզ։ Հա, այս այդ նույն այգին է։ Թաքցնելու բան չունի։ Ոնց, ասեք։ Ուղղակի եթերից դուրս։ Չէ, ուզում ասեմ, զգուշացնում եմ, զուտ որ մարդկա կարող է չի ուզում դրա համար եմ ասում։ Մենք էլ չունենք։ Դրա համար ամեն ինչ հրապարակային ենք անում։ Ոնց անում դուք։ Դուք պետք է ասեք, ձեզնից է կախված ամեն ինչ այս երկրի ապագան դուք եք որոշում։ Դե մենք սենց բոլորի հետ անհատապես խոսում ենք, փորձում ենք բացատրել ինչ ենք ուզում ասել։ Նախարար ավելի ճիշտ սահմանենք ու հարցերին կպատասխանենք, էլի։ Հասկանանք ինչ կարելի է անել։ Ուր։ Հա։ Բոլորին դժվար կարողանանք, Չէ, բոլորին չէ։ 2-3 հոգի, հա, մաքսիմում։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, շնորհակալություն։ Իմ մայրիկն է Բարև ձեզ, մայրիկ ջան։ առողջական վատ վիճակում սենց անկողնային պարկած արդեն երկար տարիներ։ Ես իրան խնամում եմ։ Ինքը չի կարողանում տեղաշարժվի։ Ես հիմա չեմ աշխատում ու խնամում եմ իրան։ Ինչ որ բան կա, որ մենք կարող ենք իր հետ կապված խնամակալի հետ կապված։ Տեսեք, տենց խնամակալ։ Ես հիմա ամբողջ օրս նստեք, խնդրեմ, համեցեք նստեք։ Տեսեք, Համար եք հրավիրել ձեզ։ հա, ես հիմա իմ օրինակը պետք է բերեմ, ինչքան էլ որ ցավալի է։ Ապրեք, մայրիկ ջան։ Ձայնագրությունները պահպանված կլինի, որ ինձ հարցում են արել, ես ինչպիսի արտահայտություններ եմ արել իր անձի շուրջ։ Ապրեք, մայրիկ ջան, առողջ եղեք, առողջություն ձեզ։ Բայց ես ոչինչ չեմ ստացել այս պետությունից, ոչինչ։ Պետությունը տարբեր ծառայություններ ունի, հիմա կխոսենք, էլի, ձեր աղջկա, չէ՞։ Հա, ձեր աղջկա հետ հիմա կխոսենք դրա մասին։ Ես երեխաներից մենակ մեծացել եմ նպատի հարցով, ոչինչ չնայել։ Չէ, շնորհակալություն։ Մայրիկ ջան, շնորհակալ ենք ձեզ ձեր արածի համար, շատ մեր ծնողներ են տենց իրանց երեխաներին մեծացրել ու մեծացնում ու իրանց էլ ենք շնորհակալ դրա համար։ Մենք ունենք մի քանի տեսակի ծառայություն։ Դժվար է լինում, գոնե մենք երկուսով կարողանանք։ Ձեր անունը ոնց է։ Անունը Սեդա։ Սեդա ջան, ես լրիվ ձեզ հասկանում եմ, տեսեք, հիմա ես իմ օրինակը կարամ բերեմ, իմ տատիկը 3 տարի իմ տանն ա եղել,
ավելի վատ վիճակում իմ մաման է նա խնամում է, ուրիշ ոչ մի բանով չի կարողացել զբաղվել։ Մենք շատ տենց ընտանիքներ ունենք, որ ստիպված իրանց ծնողների խնամում են ու պետությունը աստիճանաբար ընդլայնում է այն ծառայությունները, որ պիտի օգնի ընտանիքի անդամներին, որպեսզի իրան կարողանան նաև դուրս գալ, աշխատել եւ միայն չզբաղվեն, հա, խնամքով։ Դրա երկար ճանապարհ է ենթադրում, որտեվ նախ կարիքը շատ մեծ է, այսինքն մենք շատ քաղաքացիներ ունենք, որ այսպիսի կարգավիճակում են, եւ նաեւ այն ծառայությունները պետք է ընդլայնեն, որոնք որ թույլ կտան, օրինակ, տեղափոխել, հա, այսպիսի մեր քաղաքացիները ինչ որ ավելի հարմար պայմաններում այնտեղ խնամքը կազմակերպել։ Բայց այս պահին մենք ունենք տնային խնամքի ծառայություններ, ես ինքս գնացել եմ տներ, որ էլի հիմնականում միայնակ մեր տարեց ավակ սերնդի ներկայացուցիչներ են, որոնք ընդհանրապես որևէ հարազատ չունեն եւ չեն էլ կարա իրանց խնամեն ու իրանց գնում է տուն սոցիալական աշխատող, դայակ, որ օգնում է կենցաղային հարցերը լուծել, սանիտարական հարցերը լուծել ու այդ ծառայությունների շրջանակը մենք ամեն տարի ընդլայնում ենք, այսինքն ավելի շատ այդպես մարդկանց են կարող ընդգրկեն Երևանում եւ մարզերում, բազմաթիվ նման քաղաքացիներ ունենք։ Ու ստեղ նաև առողջապահական հարցեր էլ կա, առողջական խնդիրներով էլ է պետք իհարկե զբաղվել ու այդ է մեր քաղաքականությունը, որ ոնց որ ձեզ ազատենք ինչ որ չափով հոգսից, որ դուք կարողանաք աշխատել։ Ու այդ ծառայությունները մենք աշճանաբար ընդլայնելու ենք։ Հիմա պետք է կոնկրետ ձեր դեպքով զբաղվենք, ես կհանձնարարեմ մեր միասնական սոցիալական ծառայությանը մի հատ այց կազմակերպի, եթե դեմ չեք։ Հա, ու տեսնենք ինչ լուծումներ կարող ենք տալ։ Լավ։ Դե ինձանից լավ, ես որպես դուստր կարծում ինձանից լավ ոչ մեկ չգիտի իր խնդիրների մասին ու ինձանից ավելի լավ ոչ մեկ չի կարա զբաղվի իրացով։ Հա, բայց եթե բայց պետք է այդ լուծումները գտնվեն, որովհետև ոնց որ մեր ծնողներն են, մենք պարտավոր ենք մեր ծնողների մասին հոգ տանել եւ ուզում ենք հոգ տանել, բայց միևնույն ժամանակ հասկանում ենք, որ լավ կլինի, որ ծառայություններն են, որ մեզ կօգնեն, որ մենք ինչ որ չափով մեր հոգսը թեթևացնենք եւ կարողանանք նաեւ աշխատել, որպեսզի այդ բանը բալանսը ճիշտ պահպանվի եւ հոգ տանենք, բայց միևնույն ժամանակ նաեւ մեզնով զբաղվենք, որտեվ դա էլ է կարեւոր։ Լավ։ Շնորհակալ եմ ձեզ։ Մտածեք այդ բարելավար կան մեջ այս կինապում։ Ինչ է դրա բողոքը։ Կան 2 տարի շարունակ ես ասոբի վրիտնի ցեխում եմ աշխատել, այս բնակարանը ձեր բերելու համար։ Հա, Մայրիկ ջան, շնորհակալ եմ ձեզ։ Հավաքարար եմ աշխատել, լվացքաճներ եմ աշխատել, խանութ եմ մաքրել։ Բոլոր աշխատանքները հարգանքի են արժանի ու մենք շնորհակալ ենք ձեզ դրա համար ու մենք խոսեցինք ձեր։ Իհարկե, ոչինչ հեշտ չի տրվում եւ մեր շատ քաղաքացի մենք կկապվենք։ 7 տարի է այս վիճակն է։ Հասկանում եմ։ Կկապվենք, տեսնենք ինչ լուծումներ կարանք տան կոնկրետ ձեր հարցով, բայց գլոբալ ես ձեզ մեր քաղաքականությունները դրան են միտված, որպեսզի մեր շատ ընտանիքներ ու շատ են իրանք, որտեվ մարդիկ մեծանում են, հոգսերը շատանում են, ոմանք լրիվ անշարժ են, ոմանք կիսա շարժում են։ Սա շատ լավ է, որ դուք լավ կլինի ընտրությունները ամեն ամիս լինի, որ sense ամեն ամիս մենք տեսնենք, որովհետև շատ դժվար է լինում։ Օրինակ հիմա առողջապահության նախարարի հետ կապված էլ հարց ունեմ, բայց ես չեմ կարողանում տեսնել իրան։ Մենք քաղաքացիներ ընդունելություն ունենք։ Ես 2 ամիսը մեկ տենց մի 20-30 հոգու հետ հանդիպում եմ ու շուտով կլինի 3 տարի։ Ես կուզենամ պտղաբերության հետ կապված ծրագիրը մի փոքր տարիքային շեմը բարձրացնեն։ Տեսեք, 40-ից վերև, քանի որ ես նաև առողջապահության նախարար եմ եղել։ Դրա համար եմ էլի։ Քանի որ ես նաև բժիշկ եմ մասնագիտությամբ, ես չեմ կարող չպատասխանեմ այդ հարցին։ Իհարկե, կարևոր է ցանկացած ընտանիքի երջանկությունը, հա, բայց կան բաներ, որ ապացուցված են էֆեկտիվություն հասկանում եք, այդ տարիքները պատահական, դա փողի մասին չի, ես ձեզ անկեղծ ասում եմ, դա փողի էկոնոմիայի կամ տնտեսման մասին չի։ Երբ որ այդ տարիքային շեմերը դրվում են նրա համար, որպեսզի կարողանաս մաքսիմալ էֆեկտ ստանաս։
ոչ թե որ ինչ որ բան ափսոսում ես քո քաղաքացին։ Այդ ծրագիրը ես եմ սկսել ժամանակին փոքր թվով, մոտ 100 միլիոն դրամ բյուջե, հիմա միլիարդից ավել բյուջե կա, եթե չեմ սխալվում, մինչև 2 միլիարդ ու հարյուրավոր հազարից ավել երեխաներ են ծնվել, բայց այդտեղ կան ապացուցված փաստեր, որ չես կարող հաշվի չառնես նման որոշումներ կայացնելուց։ 40-ից վերև էլ ինչ որ մի այտենց։ Okay, եկեք 40-ից վերև, հետո գալիս է, տեսեք, հիմա ցանկացած տարիք եթե դնենք, ասենք ես հիմա արդեն 43 եմ, ու հիմա որտեղ գնում ես առաջարկում են արտամարմնային բեղմնավորում, բայց դա այնքան թանկաճույք է, որ տեսեք, այդ ԱՄԲ-ն, այո, հիմա եկեք մի հատ բան անենք, վարժություն անենք։ Հիմա դուք 43 եք, դուք ակնկալում եք, որ 43-ն է, չէ՞ կարողանա մտնել։ Այո։ Իսկ 44-ը։ Դե հենց այդ եմ ասում, իսկ 45-ը, 40-ից վերև էլի։ Իսկ 46-ը, իսկ 47-ը, այսինքն միշտ շատ կողմ եմ չէ, տեսեք, ես իմ ասած ինչի եմ շատ մանրամասնում, էլի, որ շատ կարևոր է, էլի, որովհետև միշտ երբ որ դու ինչ որ շեմ ես դնում, այդ շեմից դուրս ինչ որ մեկը մնալու է։ Ու այդ շեմերը պետության խնդիրն է, որ դնի հնարավորինս հիմնավորված, այսինքն բժշկագիտական իմաստով հիմնավորված։ Բայց ակնհայտ է, որ միշտ լինելու են քաղաքացիներ, որ դրանից դուրս են մնալու եւ իրանք ուզենալու են օգտվել, բայց պետության խնդիրն է, որ այդ հիմնավորվածությունը պահի, որտեղ նորից եմ կրկնում 43, 44, 45, 46, 47։ Ես բժիշկ եմ, մենք հիմնվում ենք բժշկագիտական ապացույցների վրա, թե որն է ամենաէֆեկտիվ տարիքը։ Ինչ անեն, դուք ասեք, լուծում որը պետության տեսանկյունից, պետության տեսանկյունից, էֆեկտիվության տեսանկյունից պետությունը չի կարող չսահմանի շեմեր։ Մնացած մեր մյուս քաղաքացիները այլ ճանապարհներ պետք է գտնեն այդ հարցերը լուծելու, որոնք ինչ որտեղ ես օրինակ գիտեմ որոշները, որ կան, բայց ինքը մեկը կարող չստացվի, որտեղ դա գարանտիա չկա։ Դա մաթեմատիկա չի։ Նույնիսկ գարանտիան 20-ից վերև էլ իհարկե չկա։ Մարդիկ գնում են 25-26 տարեկանում արտամարմնային բեղմնավորում են անում, 6-րդ, 7-րդ փորձից կարողանոր լինի, այդ ոչ մեկ այդ գարանտիա չի կարող։ Եվ հետեւաբար այդ շատ կարևոր է, որ նաև ԱՄԲՀ բոլորին չեն անում, այդ փուլերով անցնում են, ինչ որ պահի են գալի, որ ասում են ցուցված է, թե ցուցված չի, մինչև այդ հետազոտություններ են անում, ուրիշ մեթոդներ են օգտագործում։ Էլի շեմ կա դրված, էլի, հենց հարցս դա է։ Չի կարա չլինի, ցանկացած ծրագիր ունի կրիտերիաներ, չի կարա կրիտերիա չլինի, որտեղ եթե կրիտերիա չի լինում, դա չի դառնում ծրագիր։ Բայց նաև մեր ազգի հետագայի համար է, էլի, պետքա ծնելու։ Համաձայն եմ, բայց ԱՄԲ-ն կարևոր է իհարկե եւ երեխաների ծնվելը շատ կարևոր է։ Յուրաքանչյուր ընտանիքի ամուր ընտանիքի հիմքն էլ հենց երեխաներն են։ Համաձայն եմ, դրա համար էլ ծրագիրը կա եւ ասում եմ հազարավոր երեխաներ են ծնվել ու կծնվեն, բայց մեկը միշտ դա բան ունի, շրջանակ ունի, չի կարա չունենա շրջանակ։ Ես օրինակ կուզենամ, որ անպայման այդ շեմը մի փոքր վերանայվի, էլի։ Դա շատ Ես հասկանում եմ ձեզ, վարչապետը տեղյակ է, Մայրիկ ջան, այս ամեն ինչից եւ ինքը ողջունել է այս ծրագիրը, որ չլինի։ Իհարկե, բոլոր հարցերի վրա էլ ուշադիր պետք է լինենք։ Հիմա ասենք լավ, մենք որտեղ կարող ենք նման հարցով դիմել։ Տեսեք, պետական ծրագրին եթե համապատասխանում եք, համապատասխանում եք։ Եթե չեք համապատասխանում, այլ օրինակ դոնոր կազմակերպություններ կան, որ օգնում են նմանად։ Ես օրինակ գիտեմ մի քանիսը, որ օգնում են այն քաղաքացիները, որոնք որ չեն մտնում այդ կրիտերիաների մեջ, որ իրանք է փորձեն, բայց ասենք իրանք էլ են ասում, կարաք փորձեք մի անգամ կամ երկու անգամ մաքսիմում, չեք կարող հավերժ փորձեք, որովհետև բայց անձի տեսանկյունից, քաղաքացու տեսանկյունից ինքը կուզենա շատ փորձի, բայց բանի տեսանկյունից, հանրային էֆեկտիվության տեսանկյունից դու չես կարող անվերջ այդ հնարավորությունները։ Պետական ծրագրով էլ է այտենց։ Իհարկե, սահմանափակ չի, սահմանափակումով է, մեկ բայց տեսեք համ է սահմանափակումով, համ էլ տարիքային շրջանակն է սահմանափակ, որովհետև չի կարա չլինի։ Տենց սահմանափակումներ չեն կարա չլինեն, որովհետև դուք անձնապես կուզեք, որ լինի, բայց մեր ուրիշ հազարավոր կանայք եւ ընտանիքները կուզեն, որ իրանք էլ ունենան այլ թվում 47, 48, 49 տարեկանում, բայց բժշկագիտությունը ասել է, որ կա էֆեկտիվ տարիք։ Պետությունը պետք է էֆեկտիվության հետևից էլ գնա, բայց մենք կարող իհարկե ես հեսա ձեզնից կոնտակտ կվերցնեմ, որ մի հատ գնահատում անենք Մայրիկի հետ կապված իրավիճակի տեսնենք ինչ կարող անենք եւ մյուս հարցով է ես ձեզ
փորձեմ օգտակար Ես լինել, շատ լավ։ շնորհակալ կլինեմ։ Առանց շնորհակալության այդ մեր Ոզնա իդեպ հաջորդ այցը թող մեր չէ, իդեպ մաղարիչի հետ կապված է։ իդեպ այդ նախընտրական պիրուդի հետ կապված ես հիմա արձակուրդում եմ որպես տեխնացու եմ քարոզարշավանում, բայց ես նախարարությունում եւ ինքս օրական տասնյակ նամակների եմ անձնապես պատասխանում եւ քաղաքացիների ընդունելություն եմ անում, այնպես չի որ մենք անհասանելի ենք, նույնն էլ առողջապահության նախարարը ինքն էլ է քարոզարշավանում, հիմա արձակուրդի ասենք այսօր զորախբյուր ենք իրար հետ եղել եւ այլն, էլ այս կողմերն ենք եղել։ Ոնց որ էլի եթե հարցը լինի միշտ էլ կարող դիմեք։ Հավանեսյանին էլ եթե ես տեսնեի նույն կերպ իրան էլ էի հրավիրելու իմ հարցով էի։ Մենք հիմա ուղիղ եթերում ենք, իրենք կնայեն կտեսնեն, հա։ Ինձ շատ հաճելի կլինի, որ մի հատ խնդրում եմ համարը գրեք, պրոստը ուղիղ եթերում պետք չի ասել, որ ուրիշները չլսեն, ու մենք այդ մնացածը հա, ասեք, Մարիկ ջան։ Արարատյան դաստավայրում ապրում։ Երկի սեզոնը ամբողջ բերքը հավաքել ու տեսքստակ լացում։ Ինչի է լացում։ Ինչի է լացում, Մարիկ ջան։ Ոչ մեկը չի իրացում, չի տանում։ Որ ինչ բերքի մասն է խոսքը։ Թութի մասին է, Թութ։ Հա։ Այսինքն ով պետք է իրացներ, բա, թութը։ Ֆուրերը տանեն։ Հա։ Դեպի Այդ հարցը լուծվելու է, լուծվում է այդ հարցը, Մարիկ ջան, այդտեղ տենց գլոբալ հարց չկա, մեր գործընկերները զբաղվում են դրանով, ժամանակավոր ինչ-որ դժվարություններ կան, որոնք լուծվելու են, մի անհանգստացեք, լավ։ Երեխաց արդեն 2-3 օր խաղար է, ուտեն կրճատնում։ Այդ հարցով էլ զբաղվում են մեր էկոնոմիկայի նախարարության գործընկերները, դա ժամանակավոր է, կլուծվի անպայման, կախված է մի քիչ որոշ քաղաքական ուժերի գործունեության հետ, որոնք որ ուզում են որ չէ, ուզում են որ Հայաստանի համար վատ լինի, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ վատ չլինի, հակառակը ավելի լավ լինի։ Ապրեք, Մարիկ ջան, դե ձեզ իհարկե, ես կուզենայի, որ բոլորը ձեր նման բարձր գիտակցություն ունենային մեր բոլոր քաղաքացիները, ձեզ առողջություն ենք մաղթում եւ կկապվենք ձեր հարցերով։ Բոլորին ենք մաղթում, որ լավ եղեք, ցտեսություն։ Շատ շնորհակալ ենք ձեզանից։ Մենք ենք շնորհակալ, մենք ենք շնորհակալ, մենք ենք շնորհակալ։ Շնորհակալություն, ցտեսություն ձեզ։ Հա, ճանապարհով գնանք։ Հա, կարող է ավարտենք այսօր։ Մի քիչ արդեն մութ է։ Հարցես։ Հարցես։ Ինձ թվում է, բայց պետք է ստեղ ավարտել արդեն։ Վարսանանք շտապ։ Հա, վարսանանք շտապ։ Հարցես, ոնց եք։ Լավ, դուք Լավա գործերը։ Վերենք։ Հարցես։ Իսկ թվում է ավարտենք, ստեղ հարգելի հայրենակիցներ, վաղը բոլորիդ հրավիրում ենք Հանրապետության հրապարակ զորահանդեսի, նաև դիտելու զինտեխնիկայի ցուցադրությունը Տիգրան Մեծ պողոտայում, իսկ ուրբաթ օրը հավանաբար մենք այցելենք Նոր Նորքի 8-րդ զանգված շփվելու մեր բնակիչների հետ։ Ցտեսություն։